Այսօր մեր հյուրն է հումորիստ, արդեն երգիչ, տաղանդավոր դերասան, լավ ընկեր Անդրանիկ Հարությունյանը։ Անդ, իսկ ավտոյիդ մեջ կա երգ, որ ասենք դու հիմա ասես լսում ես, կարող է իրեն շատ մարդ է ճանաչում, կարող է քիչ, բայց Վայ։ Ես շնորհակալ եմ քեզ, քեզ։ Սուրճ կա եւ եւս մեկ բան։ Երեք բան, հա։ Հա, մեկ բան էլ կա։ Ձեթ։ Չէ։ Ոյ, Աստված իմ, չէ, չեմ կարող։ Քեզանից հետո արևը իշիտակացնում։ Անդ, մենք հասել ենք մեր հաղորդման ամենահետաքրքիր պահերից մեկին, կոչվում է Ինչ է սև արկղում, что в чёрном ящике։ Մենք խաղում ենք այս խաղը մեր հաղորդման գործընկեր Երևան Մոբայլի հետ։ Ուրեմն տես, այնտեղ ինչ որ մի հատ բան է թաքնված, դու պետքա չնայես, ես քեզ հարցեր եմ տալու, դու ասես ինչ է այնտեղ։ Դրանից ունեն բոլոր տղամարդիկ։ Բոլոր տղամարդիկ ունեն, այսինքն դե ժողովուրդ, պոնչ ջան, բոլոր տղամ ունեն քիթ, ատամ, բերան, կարճ կամ երկար։ Կարող է լինի, քիթ կարող է լինի, բայց քիթ չի։ Ինձ թվում է բջջային հեռախոս։ Ոչ, բայց լավ պատասխաններ, բայց ոչ։ Այն կարա լինի սև, կարա լինի սպիտակ, նաև հնարավոր է այլ գույնի։ Դե տանում է դեպի բջջայինին, բայց քանի որ բջջային չի, լեզու, լեզու։ Ապրես։ Ոչ, լեզու չի, այնտեղ Անդո 3 2 1, ես ասում եմ ինչա ու ասում եմ ինչ ենք անելու որ սենց։ Վազ է կեղծա, Անդրանիկ։